Դասական մեխանիկայի դասընթացի 13-րդ դասախոսությունն է ողջույն բոլորին։ Ուրեմն այսօր մենք սկսել ենք ուսումնասիրել Լագրանժյան մեխանիկան։ Դրա համար մեզ անհրաժեշտ լինի որոշ մաթեմատիկական հասկացություններ։ Ուրեմն այսօր կծանոթանանք վարիացիոն հաշվի հետ։ Այդ Արնոլդի գրքում 12-րդ բաժինն է վարիացիոն հաշիվ։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Եկեք վերհիշենք որոշ հասկացություններ վերջավոր չափանի տարածության վրա որոշված ֆունկցիաներից։ Ուրեմն դիսկ ունենք ինչ-որ f ֆունկցիա, որը որոշված է r-ի վրա, արժեքները ընդունում է r-ում։ Ուրեմն այս ֆունկցիան կասենք, որ ինքը անընդհատ ածանցելի է, նշանակում ենք սենց, եթե սահմանման տեղի ունի հետևյալը, գոյություն ունեն բոլոր մասնակի ածանցալները, որն բոլորն անընդհատ են։ Ու երկրորդ հասկացությունը այդ սինգուլյար կետ կամ էքստրեմալ կետ, ուրեմն կասենք, որ ասենք ինչ-որ ան rn-ից սինգուլյար է, սինգուլյար կամ էքստրեմալ կետ է, այդ նշանակում է բոլոր մասնակի ածանցալները 0 են։ Ցանկացած g-ի համար 1-ից n df dxg-ն այս a կետում հավասար է 0-ի։ Ուրեմն C1 դասի ֆունկցիան նրանք են, ովքեր ունեն բոլոր մասնակի ածանցալները, որոնք անընդհատ են, ու սինգուլյար կետերը նրանք են, որոնց համար բոլոր մասնակի ածանցալները հավասար են 0-ի։ Այդ իրական արժեքներ ունեցող ֆունկցիայի համար, որը որոշված է վերջավոր չափանի տարածության վրա։ Մեզ անհրաժեշտ է այս նույն բանը, բայց երբ ֆունկցիան որոշված է անվերջ չափանի տարածության վրա, այսինքն ինչ-որ օրինակ նորմավորված տարածություն, նորմով տարածություն, որի վրա որոշված է ֆունկցիան։ Դրա համար վերհիշենք, որ վերջավոր չափանի դեպքում մենք ունեինք դիֆերենցիալի հասկացությունը։ Ուրեմն ճիշտ է հետևյալ դեմը, որ եթե f-ը C1 դասից է, ասենք rn-ում, պարտադիր չի rn-ում, իրականում ամեն ինչ լոկալ է, եթե f-ը C1 դասից է rn-ում, ապա ճիշտ է հետևյալ բանաձևը, եթե վերցնում ենք f(x) գումարած h, այսինքն արգումենտի տալիս ենք h, եւ համեմատում ենք արժեքը x կետում, ապա սա կարելի է ներկայացնել հետևյալ ձևով, ուրեմն գրադիենտ f x կետում սկալար արտադրյալ h-ի հետ, ուրեմն ենթադրում ենք, որ r-ում կա ստանդարտ սկալար արտադրյալը, եւ գումարած փոքր o h-ի նորմից։ Կամ ուրիշ ձևով ասած, ես նույն բանը կարող եմ գրել հետևյալ ձևով, ես նույնն է, որ ասենք հետևյալը, որ եթե վերցնում ենք այս 3 անդամների այս սրա եւ սրա տարբերությունը, այսինքն վերցնենք f x գումարած h հանած fx եւ հանած գրադիենտ fx կետում h, վերցնում եմ սրա բացարձակ արժեքը, բաժանում եմ h-ի նորմի վրա, ուրեմն այս նույն ձևով նշանակում եմ համ բացարձակ արժեքը, համ նորմը r-ն տարածության մեջ, ապա սա ձգտում է 0-ի, երբ h-ը ձգտում է 0-ի։ Բնականաբար այս չեմապահոցից դες պետք է որ սա հայտնի լինի, բայց սա կլինի մեր սահմանումը, երբ ֆունկցիան որոշված է անվերջ չափանի տարածության վրա։ Հիմա ասենք ֆորմալ սահմանմանը, դիցուկ ունենք e գծային տարածությունը,
Ունենք եւ վեկտորական տարածություն։ Ու սրա վրա որոշված է ինչ որ նորմ, նորմ y-ի վրա։ Ու վերջապես ունենք ինչ որ մի ֆունկցիա f, phi, որը որոշված է y-ի վրա եւ արժեքները ընդունում է r-ում։ Ուրեմն սահմանում կասենք, որ phi-ն ածանցելի է ինչ որ y կետում, ասենք որ phi-ն ածանցելի է y կետում կամ ունի դիֆերենցիալ y կետում, եթե տեղի ունի հետևյալը, այս վերցնում ես նույն բանաձևը ու գրում եմ phi-ի համար։ Բայց պետք է ասեմ ինչ է նշանակում gradient f, այդ կասենք սպես, որ եթե գոյություն ունի f գծային արտապատկերում, որը գնում է y-ից r, գծային արտապատկերում, կամ այնպիսի գծային արտապատկերում, որ ճիշտ է հետևյալը, ուրեմն երկու պայման կա։ Մեկը, որ f-ը պետք է լինի անընդհատ, որպես գծային արտապատկերում։ Այդ մենք գրենք հետևյալ տեսքով, ուրեմն գոյություն ունի c դրական թիվ, այնպես որ ցանկացած h-ի համար y-ից, եթե f-ը կիրառում եմ h-ի վրա, այստեղ արգումենտը դնեմ, փոքր կամ հավասար է c անգամ h-ի նորմից։ Ուրեմն s ընդամենը պայման է, որ այս գծային արտապատկերումը պետք է լինի անընդհատ։ Վերջավոր չափանի տարածության դեպքում այս պայմանը չկա, քանի որ վերջավոր չափանի տարածության վրա որոշված բոլոր գծային արտապատկերումներն են անընդհատ։ Այստեղ մեր գծային արտապատկերումը տրված է այս բանաձևով. gradient f սկալար արտադրյալ h-ի հետ։ Հիմա մասնակի անցյալների հասկացություն, այսինքն կարող ենք ներմուծել, բայց բավական չի։ Ենթադրում ենք, որ գոյություն ունի f գծային արտապատկերում, որը անընդհատ է, այսինքն բավարարում է սրան, ու տեղի ունի այս նախորդ հավասարությունը, այսինքն եթե վերցնեմ phi-ն հաշվեմ y գումարած h կետում, անեմ phi-ն արժեք y կետում եւ հանեմ գծային արտապատկերումը կիրառած h-ի վրա, ապա սրա բացարձակ արժեքը, ֆունկցիան արժեքները ընդունում էր r-ում, ուրեմն սրա բացարձակ արժեքը բաժանած h-ի նորմի վրա զգտում է 0-ի, երբ h-ը զգտում է 0-ի։ Ուրեմն այս դեպքում կասենք, որ phi-ն ունի դիֆերենցիալ y կետում կամ phi-ն ածանցելի է y կետում։ Ուրեմն առաջարկում եմ ինքնուրույն համոզվել, որ եթե phi-ն ածանցելի է, ուրեմն դիտարկում, եթե phi-ն ածանցելի է, y կետում, ապա f-ը միակն է։ Այսինքն չի կարող գոյություն ունենալ երկու գծային արտապատկերում, որոնք բավարարում են այս պայմանին։ Այո, դե բնականաբար պետք է անընդհատ լինեն։ Դե քանի որ f-ը միակն է, միակ նշանակում ներմուծենք, ուրեմն եթե phi-ն ածանցելի է y կետում, ապա այս f արտապատկերումը, որը բավարարում է այս պայմանին, կոչվում է phi դիֆերենցիալ եւ նշանակում ենք d phi y կետում։ Ուրեմն սա կլինի phi դիֆերենցիալը y կետում։ Այսինքն երբ ասում ենք ինչ որ մի
ֆունկցիայի կամ այս դեպքում ավելի ճիշտ է ասել ֆունկցիոնալ կան, որ երում է ընդունում արժեքներ, ինչ որ ֆունկցիոնալի դիֆերենցիալի մասին, ապա դա ընդամենը գծային արտապատկերում է e վեկտորական տարածությունից r։ Եկեք մի օրինակ նայենք, ուրեմն օրինակ ուրեմն եւ նշանակենք անընդհատ ածանցալի ֆունկցիաների տարածությունը, ինչ որ t0 t1 հատվածի վրա ու արժեքները թող լինի r-ում բարձրացնելու համար։ Ու սրա վրա ներմուծենք նորմ, եթե ունենք ինչ որ մի h ֆունկցիա, ապա սրա նորմը մաքսիմումն է, երբ t-ն պատկանում է t0 t1 միջակայքին, վերցնում եմ h-ը t կետում, գումարած h-ի ածանցալը t կետում։ Ուրեմն e տարածությունը այդ անընդհատ ածանցելի ֆունկցիաների տարածությունն է t0 t1 հատվածի վրա, ու որը օժտված է այս բնական նորմով, այսինքն վերցնում եմ h-ի եւ իր ածանցալի բարձրացակ արժեքների գումարի մաքսիմումը այդ հատվածի վրա։ Ու վերցնենք նաեւ ինչ որ մի ուրիշ ֆունկցիա l, որը կախված է 3 փոփոխականից, կնշանակենք դրանք a, b եւ c, ու կենտրոնենք, որ yen այդ երկու անգամ ածանցելի ֆունկցիա է, ուրեմն a-ն փոխվում է r-ի վրա, b-ն փոխվում է r-ի վրա, c-ն էլ այդ իրականում t-ն կլինի, կփոխվի t0 t1 միջակայքի վրա։ Այսինքն ունենք l ֆունկցիա, 3 արգումենտից կախված առաջ երկուսը փոխվում են r-ում, երրորդը t0 t1 միջակայքի վրա։ Ունենք հետևյալ ֆունկցիան, ֆունկցիոնալը, phi-ն, որը x, այս x-ը կլինի y-ից տար, phi-ն x-ի վրա որոշում է հետևյալ բանաձևով, ինտեգրալ t0 t1, l, ստեղ տեղադրում եմ x-ը կախված t-ից, x-ի ածանցալը կախված t-ից եւ t։ Ես կնդրում եմ, որ n ինչ որ ստացվեց, բարձր որ ստեղ ամեն ինչ լավ որոշված է։ Ես ունեմ անընդհատ ֆունկցիա, x-ը անընդհատ ածանցելի է, հետևաբար այս երկու ֆունկցիաներն ածանցելի են, անընդհատ են։ Ուրեմն ես ունեմ անընդհատ ֆունկցիաների համադրույթ, n ինչ որ ստացվում է անընդհատ ֆունկցիայի t0 t1-ի վրա, ուրեմն ինտեգրալը լավ որոշված է։ Նայես մտնում որ n ինչ որ գրվեց, ինքը ունի դիֆերենցիալ ցանկացած x կետում կամ ցանկացած y կետում, ուրեմն երկու մաս phi-ն ածանցելի է ցանկացած y կետում y-ից եւ երկրորդը ուրեմն ցանկացած y-ի համար y-ից եւ ցանկացած h-ի համար y-ից դիֆերենցիալը, ուրեմն դիֆերենցիալը հիշենք, դիֆերենցիալը այդ գծային արտապատկերում էր, որտեղից որտեղ y-ից r, այսինքն ես պետք է նկարագրեմ, հիմա եթե ուզում եմ դիֆերենցիալի արժեք գրեմ, ես պետք է նկարագրեմ գծային արտապատկերում y տարածությունից r։ Հետևաբար գծային արտապատկերում նկարագրել համար ես կնկարագրեմ, թե ոնց է գործում ցանկացած h վեկտորի վրա, ուրեմն def y-ը h-ի վրա հավասար է հետևյալին, ուրեմն ինտեգրալ t0-ից t1, վերցնում եմ d-ի մասնակի ածանցալը ըստ երկրորդ փոփոխականի, չէ, ըստ առաջի փոփոխականի, dl dA, ու հաշվում եմ իրան y, որը կախված կլինի t-ից, y կետով t կետում, հանած, ուրեմն ածանցալ dl ըստ երկրորդ փոփոխականի, այսինքն ըստ x կետի,
Ինչ որ ժամանակ հետո ես կգրեմ ոչ թե ABC, այլ կգրեմ XX կետով, երբ արդեն պարզ կլինի, որ նայում եմ ստեղ ոչ թե որպես ֆունկցիա, այլ որպես արգումենտ, բայց եկեք այս բանին գրենք A եւ B, որպեսզի երկիմաստություն չլինի։ Էլի վերցնում նույն կետերում, ուրեմն Y, լավ, կախվածությունը տեից գրենք եւս մի անգամ, Y կետով T, այսինքն ստացվեց սա ֆունկցիա T-ից, ես ամեն ինչը պետք է ածանցեմ։ Ուրեմն ստեղ ինտեգրալ ըստ T-ի եւ ունեմ եզրային անդամներ եւ գումարած DL DB Y կետով T, ստեղ ես հաշում առածա ճիշտ ասած, այստեղ ունեմ HT DT, ուրեմն DL DB Y կետով T նորից բազմապատկած հաշով, ես պետք է վերցնեմ T-ն հավասար է T0, T-ն հավասար է T1 սահմաններում։ Եվս մի անգամ ունեինք Y տարածությունը L անընդհատ ածանցելի երկու անգամ անընդհատ ածանցելի ֆունկցիան, կառուցեցինք phi ֆունկցիոնալը, որը ինտեգրալ հավասար ինտեգրալ T0-ից T1, L-ը հաշված x կետով եւ T կետերում, ստացվեց ֆունկցիա y-ից r, դեմ ասում է հետեւյալը, որ phi-ն ածանցելի է ու կարող ենք դիֆերենցիալը գրել բացահայտ տեսքով օգտագործելով L-ի մասնակի ածանցալները։ Եկեք ապացուցենք այս ապացույց։ Պարզապես վերցնում գրում ենք սահմանումը, վերցնում ենք phi-ն, հաշվում ենք y գումարած h կետում եւ անում ենք phi-ն y կետում։ Ես ինչի հավասար, ըստ սահմանման ես հավասար ինտեգրալ T0-ից T, L ստեղ կստացվի y գումարած h, ուրեմն բոլոր տեղերը կա կախվածություն T-ից, բայց չեմ գրում, որպեսզի բանաձևերը հեշտ լինի կարդալ, y կետով գումարած h կետով եւ T հանած L y կետով T։ Ստեղ T0-ից T1։ Ընդամենը գրեցի phi արժեքը y գումարած h եւ y կետերում ու վերցրեցի դրանց տարբերությունը։ Հիմա ստեղ օգտագործում եմ միջին արժեքի թեորեմը ինտեգրալ տեսքով, բայց որպեսզի պարզ լինի ինչի մասն է խոսքը, եկեք պարզապես գրենք։ Ուրեմն սա հավասար ինտեգրալ T0-ից T, անում եմ հետեւյալը, ինտեգրալ 0-ից 1, ածանցալ ըստ θ-ի, հետեւյալ արտահայտության, L y գումարած θh, y կետով գումարած θ h կետով եւ T։ Դետա ու այս ամեն ինչը ինտեգրալ ըստ T-ի։ Ինչ արեցի, օգտագործեցի Նյուտոն-Լեյբնիցի բանաձև, որ ածանցալի ինտեգրալը հավասար է ծայրակետերում արժեքների տարբերությանը։ Ծայրակետերում արժեքները պետք է վերցնեմ θ-ն 1 եւ θ-ն 0։ Երբ θ-ն վերցնում եմ 1, ստանում եմ սա, եւ θ-ն վերցնում եմ 0, այս արտահայտության մեջ ստանում եմ սա։ Ստեղ ունենք L-ը ուրեմն երկու անգամ ածանցելի է, անընդհատ ածանցելի է։ Սրանք էլ բոլորը ակնհայտորեն գծային ֆունկցիաներ են, affine ֆունկցիաներ են θ-ից, այսինքն ես կարող եմ ածանցել ինչ որ գրված այստեղ։ Հավասար է ինտեգրալ T0-ից T1, ուրեմն ինչ է ստացվում։ Ինտեգրալ 0-ից 1, dl ըստ առաջի արգումենտի, y գումարած θh, ու պետք է առաջի դասասները պետք գրել, θh, y կետով գումարած θh կետով եւ T, եւ առաջի արգումենտի ածանցալը θ-ի ստացվում է պարզապես h, գումարած նույն բանը երկրորդի հետ, dl db եւ y գումարած θh, y կետով գումարած θh կետով եւ T, ու սա էլ պետք է ածանցենք ըստ θ-ի, ստացվում է h կետով։ dθ dt
Ուրեմն անենք հետևյալը, ուրեմն մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք գծային արտապատկերում առանձնացնենք, որը մոտավորապես հավասար է այս արժեքին։ Հիմա ստեղ եթե վերցնում ենք թետայի արժեքը 0, ստացվում է իրոք գծային արտապատկերում, որովհետև մնացած ամեն ինչը, այստեղ եթե վերցնենք թետայի արժեքը 0, ստացվում է գծային արտապատկերում ըստ հաշի։ Մնացած ամեն ինչը կախված չի հաշից, միայն հաշը գալիս է գծային տեսքով։ Ու քանի որ հաշը փոքր է, կարելի է ենթադրել, որ սրանց տարբերությունը թետան հավասար է 0-ի հետ, պետք է որ փոքր լինի։ Ուրեմն եկեք հենց ինչ որ նկարագրեցի անենք։ Երբ վերցնում ենք թետան 0, կախվածությունը թետայից վերանում է, ու երբ ինտեգրում ենք 0-ից 1, ստացվում է հենց նույն արժեքը։ Այսինքն այն ինչ որ գրված է, ստացվի հետևյալը, ինտեգրալ t0-ից t1 dl dA, որը վերցրած է y կետով եւ t կետում, բազմապատկած h, ստեղ ամեն դեպս գրեմ, որ կախվածություն կա t-ից, գումարած l-ի ածանցյալը ըստ b-ի, y կետով նորից t եւ h կետով t, այս ես գրեցի n ինչ որ գրված էր, այս սրա արժեքը թետան հավասար է 0 կետում։ Մենք ինտեգրում ենք ըստ t-ի, գումարած ինչ որ մնացորդային անդամ, եկեք մնացորդային անդամը նշանակեմ r h-ով։ Այսինքն որն է մնացորդային անդամը, ուրեմն որտեղ r h-ը հետևյալն է, ուրեմն կստացվի ինտեգրալ t0-ից t1, ինտեգրալ 0-ից 1, dl dA, որը հաշված է y գումարած թետա h, y կետով գումարած թետա h կետով եւ մի հատ էլ t, ու հանել եմ դրա արժեքը, քանի որ ստեղ ես գումարեցի, ես ավելացրեցի սա, հիմա պետք է հանեմ այդ նույն բանը, dl dA, y կետով t, ու այս ամեն ինչը բազմապատկած, այս ամեն ինչը ինտեգրած ըստ թետայի եւ հետո ըստ t-ի, այս ես գրեցի առաջի անդամը, գումարած նույնը երկրորդ անդամի համար, եկեք ոչ ֆորմալ գրենք, նույնը dl dB-ի համար։ Ուրեմն ստեղ ինչ ունենք, ստեղ ես մոռացա հաշը, ստեղ ես մոռացա, պետք է բազմապատկեի հաշը, որը կախված է t-ից։ Ուրեմն այդ dl dB-ի դեպքում էլ կլինի ոչ թե h, այլ կլինի h կետով։ Ես առաջարկում եմ ինքնուրույն ապահովել, որ n ինչ որ գրված է ստեղ, ուրեմն ստեղ ինչ ունենք, ստեղ ունենք h-ը, որը մտնում է գծային, ասենք օրինակ կարող ենք Կոշի Շվարցյան հավասարությամբ s սահմանափակել h-ի L2 նորմով, ու ունենք սա, որը ակնհայտորեն ձգտում է 0-ի, երբ h-ի e նորմը ձգտում է 0-ի, որտեղ e նորմը այդ h-ի եւ h-ի ածանցյալի մաքսիմումն էր, այսինքն երբ այդ h-ը եւ h-ի h կետովը ձգտում են 0-ի հավասարաչափ, այս անդամը ինքը ձգտում է 0-ի, այսինքն ունենք 0-ի ձգտող անդամ, գումարած անդամ, որը մենք գնահատում ենք h-ի L2 նորմով։ Ուրեմն առաջարկում ենք ինքնուրույն ապահովել, ուրեմն վարժություն պետք է ցույց տալ, որ RH-ը բաժանած h-ի նորմի վրա, e-ում ամենին դեպս նշեմ, ձգտում է 0-ի, երբ h-ը ձգտում է 0-ի, h-ի նորմով, e-ի նորմով։ Այսինքն S անդամը բավարարում է, այսինքն ձգտում է 0-ի, այսինքն ինքը իրոք մնացորդային անդամ է, մենք ուզում ենք սա ցույց տալ, մենք առանձնացրեցինք անդամ, որը ձգտում է 0-ի, այսինքն հիմա պետք է նայել, թե ինչ մնաց, իսկ մնաց հետևյալը, որ phi y գումարած h հանած phi y-ը հավասար է այս սրան, որ արդեն գծային է ըստ h-ի։ Երկու բան պետք է ապացուցել, որ
այս անդամը անընդհատ է այս դաշի, այսինքն սրա բացարձակարժեք կարող եմ գնահատել h-ի եւ իր ածանցալի բացարձակարժեքների գումարի մաքսիմումով, անգամ ինչ որ հաստատում, եւ որ այն ինչ որ ստացվել է ունի իրոք այս տեսքը։ Ուրեմն եկեք սրա անուն դնենք, սա մեր թեկնածուն է դեյֆը y-ի համար, դեյֆի y-ը կիրայած h-ի վրա, ուրեմն ինչ պետք է ցույց տանք, պետք է ցույց տանք, որ առաջինը դեյֆի y-ը h-ի վրա կիրառած չի գերազանցում ինչ որ մի հաստատուն անգամ h-ի նորմ, ու երկրորդը պետք է գտնենք հասկանանք, թե ինչի ունի այս լեմում տրված տեսքը։ Ուրեմն սկսենք այս առաջինից, իրականում համարյա ապացելու բան չկա, որովհետև եթե ես հաշվում եմ դեֆի y-ը h-ի վրա կիրառածը բացարձակարժեք կարող եմ մտցնել ինտեգրալի տակ։ Սրանք անընդհատ ֆունկցիաներ են, որոնք ֆիքսած են, իրանք կախված են y-ից h-ից կախված չեն։ Ուրեմն սա ակնհայտորեն ավելի փոքր կլինի, քան ինտեգրալ t0-ից t1, ինչ որ մի հաստատում, ասենք, փոքրատառ L, ինչ էր L-ը այ սրա բացարձակարժեքի եւ սրա բացարձակարժեքի գումարներ, եկեք չգրեմ, ու բազմապատկած h-ի բացարձակարժեք եւ գումարած h կետովի բացարձակարժեք։ Բայց այն ինչ որ գրված է ակնհայտորեն ավելի փոքր է, քան թե L անգամ t0 t1 անց t0 եւ h-ի նորմը y-ում։ Այսինքն մենք ցույց տվեցինք, որ այն ինչ որ գրված է իրոք անընդհատ ֆունկցիայի h-ից, անընդհատ գծային ֆունկցիայի h-ից։ Մնաց երկրորդ կետը, դեֆի y-ը հաշված h-ի վրա, ուրեմն սա էր, եկեք ես երկրորդ անդամում ինտեգրենք մասերով։ Եթե երկրորդ անդամում մասերով ինտեգրում ենք, ուրեմն h-ի ածանցալը ընկնելու է այս սրա վրա։ Ուրեմն ինչ կստացվի, կստացվի ինտեգրալ t0-ից t1, առաջի անդամը չի փոխվում, dl dA y կետով t(h), երկրորդ անդամը, ուրեմն h-ի ածանցալը ընկնում է սրա վրա ու դիմացը առաջանում է մինուս նշան, ստացվում է ածանցալը t-ի dl dB y կետով t, սա ինտեգրալ անդամներ, եւ մասերով ինտեգրումից առաջանում են նաեւ եզրային անդամներ, որոնք են դրանք dl dB-ն էլի նույն կետերում հաշված չեմ գրում, անգամ h, որը պետք է հաշվենք t-ն հավասար է t0 եւ t-ն հավասար է t1 կետերում։ Դե ես էլ եթե համատում ենք, ստացել ենք այն ինչ որ պետք էր։ Այսինքն սրանով լեմի ապացույցն ավարտվում է։ Մի հատ նորից հասկանանք ինչ արեցինք։ Ունեինք y գծային տարածությունը, որի վրա կա բնական նորմ, եւ սահմանեցինք ֆունկցիա, որը կախված է ֆունկցիայից, այսինքն ստացանք ֆունկցիոնալ y տարածության վրա, որը տրված է այս բանաձևով։ Լեմը ասում է, որ ցանկացած կետում այս ֆունկցիոնալը ածանցելի է ու ածանցալը ունի այս տեսքը։ Ուրեմն մեր կիրառությունների համար մեզ պետք է մի փոքր ընդհանրացնել ինչ որ արեցինք, ուրեմն դիտարկում։ Ուրեմն պարտադիր չի, որ ֆին որոշված լինի գծային տարածության վրա, ֆին կարող է որոշված լինել հաֆին տարածության վրա։ Ֆին կարող է որոշված լինել հաֆին տարածության վրա։
Ինչ նկատի ունեմ։ Վերցնենք E0 գծային տարածություն, կամ վեկտորական տարածություն նորմով, սրա մեջ վերցնենք E' ենթատարածությունը եւ նայենք yen, որը հավասար է ինչ որ մի տար E'-ից, այսինքն ինչ որ մի x0, որին գումարում ենք ցանկացած x, որտեղ x-ը պատկանում է E'-ին։ X0-ն ցանկացած տարեր E0-ից, դե իմաստ ունի հանել E'-ը, որ դե չէ իմաստ չունի գրել E0-ն, ու գումարում ենք x0-ին, գումարում ենք ցանկացած տար E'-ից։ Այս ստանում ենք ախին տարածությունին, գծային չի, քանի որ գումարը օրինակ պարտադիր չի, գումարը ընդհանրապես չի մնում E-ում, բայց ինքը ախին տարածություն է։ Ու մեր phi ֆունկցիոնալը կարող է որոշված լինել ախին տարածության մեջ։ Phi այ ֆունկցիոնալը որոշված է ախին տարածության մեջ։ E-ի վրա։ Այդ դեպքում կասենք, որ ածանցելի է ինչ որ մի y կետում, եթե տեղի ունի հետևյալը, եթե գոյություն ունի ինչ որ մի f արտապատկերում, ուրեմն f արտապատկերումը արդեն որոշված կլինի գծային արտապատկերումը, պարտավոր չի որոշված լինի ամբողջ տարածության վրա, կարող է որոշված լինի միայն ենթատարածության վրա։ Ու տեղի ունի հետևյալը, սա պետք է լինի անընդհատ։ Ու պետք է տեղի ունի հետևյալը, phi y գումարած հանած phi y-ը հավասար է f-ը կիրառած հաշի վրա գումարած փոքր h-ից։ Ես նույն բանն եմ գրել, բայց մի քիչ այլ տերմիններով։ Ուրեմն սա պետք է ճիշտ լինի ցանկացած հաշի համար, որը պատկանում է E'-ին։ Ուրեմն y-ը դա տար է E-ից, y-ին գումարում եմ h E'-ից, ինքը նորից մնում է E-ի մեջ, քանի որ yen ախին տարածություն էր, եւ հանում եմ phi y-ը, սա պետք է հավասար լինի f կիրառած հաշի վրա գծային մասը գումարած փոքր o։ Ուրեմն փոքր a ասելով նկատի ունենք ֆունկցիա, որը բավարարում է հետևյալ պայմանին, փոքր o h-ը բաժանած h-ի նորմի վրա ձգտում է 0-ի, երբ h-ը ձգտում է 0-ի։ Այսինքն n ինչ որ արեցինք, ինչ որ սահմանեցինք ստեղ գծային տարածությունների համար, լրիվ նույն բանը կարելի է ասել ախին տարածության համար։ Ու մեր կիրառությունների համար ախին տարածությունը կարևոր է, որ նույնպես ընդգրկված լինի։ Շատ լավ, ուրեմն ֆունկցիաների դիֆերենցիալության մասին եւ դիֆերենցիալի մասին։ Հիմա մի սահմանում, որը ընդհանրացնում է սինգուլյար կամ էքստրեմալ կետի սահմանումը, որ մենք ստեղ տվեցինք, այս էր սինգուլյար կամ էքստրեմալ կետը, ասեցինք, որ բոլոր մասնակի ացանցալները պետք է լինեն 0, բայց մասնակի ացանցալները այդ իրականում տալիս էին հենց դիֆերենցիալը ֆունկցիայի, գրադիենտը դիֆերենցիալն էր տալիս ֆունկցիայի։ Հիմա ես տալիս եմ այդ նույն հասկացության համարժեքը, երբ ֆունկցիոնալը որոշված է անվերջական տարածության վրա, ուրեմն սահմանում ուրեմն կասենք, որ y-ը y կետը phi էքստրեմալ է, կամ սինգուլյար կետ է, եթե phi-ն ածանցելի է y-ում, եւ դիֆերենցիալը phi հավասար է 0-ի, այսինքն բոլոր վեկտորները գնում են 0-ի վրա։
Պարզ է, որ վերջավոր չափանի դեպքում, երբ մեր ե տարածությունը վերջավոր չափանի է, այսինքն կամ ինչ-որ վերջավոր չափանի ափին տարածությունն է, մենք ստանում ենք լրիվ նույն հասկացությունը, ինչ որ վերևում սահմանեցինք։ Նայեք մի օրինակ նայենք, ուրեմն օրինակ Էլի վերցնենք մեր ե տարածությունը, C1 դասի ֆունկցիաների տարածությունը, բայց պայմաններ դնենք ծայրակետերի վրա։ Ուրեմն yen հիմա կլինի հետևյալ տարածությունը, այդ n ֆունկցիաներն են T0, T1 միջակայքի վրա որոշված, արժեքները հեռում, C1 դասի, այնպես որ x-ը T0 կետում հավասար է x0-ի և x-ը T1 կետում հավասար է x1-ի։ Ուրեմն ստեղ x0, x1-ը ցանկացած կետեր են, ցանկացած արժեքների ներից։ Ունայում ենք էլի նույն ֆունկցիոնալը, x կետում հավասար ինտեգրալ T0-ից T1 L xt x կետով t մի հատ էլ t dt։ Հիմա հարց ոնց նկարագրենք այս phi ֆունկցիայի էքստրեմալ կետերը, ոնց որ նախորդ օրինակում ենթադրում եմ, որ L-ը C2 դասից է, էլի նույն տարածության վրա, այսինքն R անգամ T0 T1։ Ուրեմն թեորեմ Ուրեմն կարող ենք նկարագրել էքստրեմալը ինչ էր, էքստրեմալը ֆունկցիա էր, որի վրա դիֆերենցիալ հավասար է 0-ի։ Սրա համար ես մի փոքր սխալ եմ արել, որպեսզի ես կարողանամ գրել սա, Ստեղ արդեն y կետով կա։ Ես պետք է պահանջեմ, որ y կետովը երկու ածանցավ ունենա։ Այսինքն ստեղ ես պետք է վերցնեմ e հատում, կարմերով ասել, գրեմ, որ արզնի e հատում C2։ Այսինքն y-ը պետք է լինի երկրորդ կետում, y-ը պետք է լինի C2 դասից։ Այս բանը ես միշտ կարող եմ գրել, այսինքն այս ներկայացումը միշտ կա, սա։ Պարզ է, որ այն ինչ որ գրված է, այդ գծային արտապատկերում է։ Այն, որ y-ը երկու անգամ ածանցելի է, պետք է նրա համար, որպեսզի կարողանանք մասերով ինտեգրենք։ Այստեղ էլ մեզ պետք, որպեսզի կարողանանք սա գրենք։ Շատ լավ, հիմա թեորեմը ասում է հետևյալը։ Ուրեմն y-ը, որը պատկանում է e հատում C2, այնտեղ ես գրեմ, որ սրա T0 T1 միջակայքն է, ուրեմն phi էքստրեմալ է, այն և միայն այն դեպքում, երբ տեղի ունի հետևյալ հավասարությունը, ածանցալը ստեի L y կետով t և բանը մոռացա, ածանցալ մոռացա, սա ես պետք է ածանցեմ ըստ երկրորդ արգումենտի և վերցնեմ y կետով t կետում, հանած ածանցալ ըստ առաջի արգումենտի, այսինքն ըստ y-ի, էլի նույն կետերում, y կետով t, ու սա պետք է հավասար լինի 0-ից։ Ստեղ բնականաբար y-ն էլ է ֆունկցիա t-ից, y կետովն էլ է ֆունկցիա t-ից, պարզապես չեմ գրում։ Ուրեմն թեորեմը ասում է հետևյալը, որ y ֆունկցիան, որը y-ից է, այսինքն անընդհատ ածանցելի բավարարում է այս պայմաններին, եզրային, գումարած պահանջում, որ ինքը իրականում լինի երկու անգամ անընդհատ ածանցելի, phi ֆունկցիայի էքստրեմալ է, այն և միայն այն դեպքում, երբ տեղի ունի սա։ Սա կոչվում է Euler-Lagrange հավասարում,
Ու թեորեմը ասում է, որ էքստրեմալ լինելը եւ բավարարել Լագրանժի հավասարումը համարժեք են։ Եկեք արագ ապացուցենք, իրականում համարի անելու բան չկա։ Ապացույց։ Ուրեմն նախորդ արդյունքը հացանցալի վերաբերյալ մնում է ճիշտ։ Այսինքն C2 դասի ֆունկցիաների վրա դիֆերենցիալը, որը գոյություն ունի բոլոր դեպքերում, դիֆերենցիալը տրվում է այդ ձևով, որտեղ h-ը արդեն պատկանում է ոչ թե e տարածությանը, այլ պատկանում է ոնց ենք սահմանել այս ախին տարածությունը, եկեք լավ գրենք այդ բանը։ Ուրեմն մեր դեպքում e-ն սա էր, e շտրիխը այդ n x ֆունկցիաներն են C1 դասից, եկեք չգրեմ որտեղ, բոլորը նույն տեղն են նշված, որոնք T0 եւ T1 կետերում դառնում են 0։ Ու դիֆերենցիալը հաշված ցանկացած h կետում, h-ը պետք է պատկանի e շտրիխին, տրվում է այն բանաձևը, որ մենք գրել էինք։ Ուրեմն կստացվի ինտեգրալ T0-ից T1, պետք է վերցնեմ dl ըստ առաջի արգումենտի y կետով t, հանեմ ածանցյալը t-ի dl ըստ երկրորդ արգումենտի, էլի y կետով t, այս ամեն ինչը բազմապատկած ht dt եւ հանեմ եզրային արժեքները, ուրեմն ինչ կստացվի, իրականում 0 կստացվի, dl db y կետով t, ուստեղ պետք է գրեմ ht, ու հաշվեմ արժեքները t-ն հավասար է t0 եւ t-ն հավասար է t1 կետերում։ Բայց այս 0 է, քանի որ h-ը ծայրակետերում դառնում է 0։ H-ը ցանկացած տարեր e շտրիխի, ծայրակետերում ինքը 0 է։ Ոստեղ մոռացա ասեմ, որ իրականում այս մեր e տարածությունը ես կարող եմ գրել որպես ինչ որ մի ֆիքսած ֆունկցիա y0 գումարած e շտրիխ, օրինակ y0-ն կարող եմ վերցնել գծային ֆունկցիա y0-ն գծային, որը բավարարում է y t0-ն հավասար է y0-ն t0-ում x0 եւ y0-ն t1-ում x1։ Ծայրակետերում h-ը դառնում է 0, հետեւաբար այս անդամը հավասար է 0-ի։ Ու ստանում ենք այս արտահայտությունը, այս արտահայտությունն ենք ստանում դիֆերենցիալի համար։ Հիմա ինչ պետք է ցույց տանք, պետք է ցույց տանք, որ df y հավասար է 0-ի, df y h հավասար է 0-ի ցանկացած h-ի համար, որը պատկանում է e շտրիխին, այն եւ միայն այն դեպքում, երբ սա էր Լագրանժը, երբ տեղի ունի սա։ Ուրեմն եկեք սրան անուն տանք, Euler Lagrange, ուրեմն տեղի ունի Euler Lagrange-ի հավասարումը։ Չգիտեմ, արդյոք պետք է ապահովել սա։ Ես ունեմ մի անընդհատ ֆունկցիա, սա անընդհատ է, ճիշտ է, քանի որ y-ը C2 դասից է, խոսքը անընդհատ է։ Ուրեմն ինչ ունեմ, եկեք այս նշանակենք ЖT-ով, այս ֆունկցիան նշանակենք ЖT-ով։ Ունենք հետևյալը, որ ցանկացած h-ի համար e շտրիխից, e շտրիխը այդ անընդհատ անցյալի ֆունկցիաներն էին
0 ծայրակետերում ունենք հետևյալը ինտեգրալ t0x t1 gt, որը անընդհատ ֆունկցիա է, բազմապատկած ht-ով dt հավասար է 0-ի։ Ճիշտ ասած ուզում թողնել որպես վարժություն։ Ցույց տալ, որ j-ն տարբերակ չունի, պետք է ինքը նույնաբար հավասար լինի 0-ի։ Մեծ վարժություն։ Շատ լավ, դե դրանով թեորեմի ապացույցն ավարտվում է։ Սինամերը բանջապացուցեցինք, պարզապես վերցրեցինք նախորդ բանաձևը, տեղադրեցինք h-ի ծայրա արժեքը ծայրակետերում, ստացանք ինչ-որ մի ինտեգրալի, որ ինչ-որ մի ինտեգրալ 0 է, ցանկացած h-ի համար տեղացավ եզրակացրեցինք, որ այս h-ի գործակիցը ինտեգրալում պետք է դառնա 0։ Կան հարցեր սրա վերաբերյալ։ Շատ լավ, ընտրում եմ, որ չկան։ Ուրեմն, եկեք մի օրինակ նայենք։ Օրինակ։ Ուրեմն, եթե ունենք հարթության վրա ինչ-որ մի կոր, որը տրված է ֆունկցիայի գրաֆիկի տեսքով, ասենք թող լինի t-ն է, x-ն է, թող նշենք հենց x-t-ով, նայում ենք ինչ-որ x-t ֆունկցիա, ու ենթադրում է, որ x-ը ածանցելի է։ Դեպքում ստանում ինչ-որ կոր, գրաֆիկը ֆունկցիայի գրաֆիկ ինչ-որ կոր է հարթության վրա։ Ուրեմն Ռիմանի ինտեգրալի դասընթացում անցել ենք, որ այս կորի երկարությունը կարելի է հաշվել հետևյալ բանաձևով, քառակուսի արմատ 1 գումարած x կետով t քառակուսի dt։ Սա x-ի գրաֆիկի երկարությունը։ Այսինքն մենք ստանում ենք ֆունկցիոնալ, որը ունի հենց այն տեսքը, որի համար մենք ուսումնասիրեցինք ածանցելիությունը եւ էքստրեմալ հատկությունները։ Եթե x-ի արժեքը t0 կետում նշանակենք x0-ով, t1 կետում նշանակենք x1-ով, ուրեմն կարող ենք նայել այս ֆունկցիոնալը բոլոր ֆունկցիաների համար, որոնք միացնում են t0, x0 եւ t1, x1 կետերը։ Այսինքն ես նայում եմ բոլոր ֆունկցիայի տեսքով տրված բոլոր կորերի երկարությունները, որոնք միացնում են t0, x0 եւ t1, x1 կետերը։ Հարց, որոնք են սրանց ֆունկցիոնալ, սրանց էքստրեմալները։ Ուրեմն էքստրեմալը դա ինչ է, այդ որտեղ դիֆերենցիալը հավասար է 0-ի, դիֆերենցիալի 0 լինելը այդ մաքսիմումի կամ մինիմումի անհրաժեշտ պայմանն է։ Եկեք ցույց տանք, որ սրա էքստրեմալները, այսինքն կորի երկարության մաքսիմումը կամ մինիմումը, իրականում էքստրեմալները կարող է ավելի լայն լինեն, կարող է էքստրեմալ լինի, բայց մաքսիմում կամ մինիմում չլինի։ Ցույց տանք, որ կորի երկարության մաքսիմումը կամ մինիմումը մինիմումի կետում դիֆերենցիալը հավասար է 0-ի, այսինքն ինքը phi-ի էքստրեմալ է։ Ուրեմն հաշվենք phi-ի էքստրեմալները, գտնենք phi-ի էքստրեմալները։ Գտնենք phi-ի էքստրեմալները։ Ինչ պետք է անենք։ Phi-ի էքստրեմալները այդ նույնն ինչ որ Euler-Lagrange հավասարում։ Պետք է գրենք Euler-Lagrange հավասարում։ Euler-Lagrange հավասարումը ինչ կլինի։
Ածանցալ, ուրեմն սա մեր L ֆունկցիան է։ Եկեք հիմա գրեմ այն տեսքով, որ ընդունված է ֆիզիկայում, այսինքն ոչ թե գրեմ B, այլ գրեմ x կետով, բայց դեռ x կետով այդ ընդամենը այս L ֆունկցիայի արգումենտն է։ dt dl x հանած dl ածանցալ աստ x-ի, որում x-ը ստեղ ոչ թե ֆունկցիան է, այլ նորից L-ի արգումենտը, բայց L-ը իրականում x-ից կախված չի, այսինքն սա ստացվում է 0, այս հավասար է 0-ի։ Ուրեմն սա Euler-Lagrange հավասարումն էր, L-ը x-ից կախված չի, առաջ այդ մեր x-ը an էր, ուրեմն սա նույնաբար հավասար է 0-ի, այսինքն ինչ ենք ստանում, ստանում ենք, որ dl dx կետով է, որը ես պետք է հաշվեմ x կետով t կետում, սա նույնաբար պետք է հավասար լինի 0-ի։ Ուրեմն ստեղ x կետով է, այդ նշանակում է պարզապես L-ի արգումենտ, առաջ էր VMA dl db, ստեղ x կետով է, այդ մեր ֆունկցիան է, որ ես ուզում եմ գտնել, այսինքն այս էքստրեմալը տեքնացում է։ dl dx կետով այս ցամ կարող ենք հաշվել, սա իրականում համարժեքություն էր, սա էլ է համարժեքություն, երբ բացանցում ըստ x կետովի, ստանում ենք հետևյալը, մի վերքյան, սա է հավասար 0-ի, ստացվում է x կետով, բաժանած, քառակուսի արմատ, 1 գումարած x կետովի քառակուսի, ու սրա ածանցալը, ըստ էի պետք է հավասար լինի նույնաբար 0-ի, այսինքն ինքը պետք է լինի հաստատուն։ X կետով, բաժանած քառակուսի արմատ, 1 գումարած x կետով քառակուսի, սա պետք է նույնաբար հավասար լինի ինչ-որ c-ի։ Որում c-ն կարող է լինել, որում c-ն ինչ կարող է լինել։ C-ն կարող է լինել ցանկացած թիվ, -1-ից 1 միջակայքում։ Ինչի, որովհետև սա, սրա բացարձակ արժեքը միշտ ավելի փոքր է, քան թե սա, խիստ փոքր է։ Լավ, հիմա փորձենք տեսնել այս ինչ է ստացվում։ Ստեղից հետևում է, որ x կետով քառակուսին պետք է հավասար լինի c քառակուսի 1 գումարած x կետով քառակուսի։ Ստեղծել եթե գտնում ենք x կետովը, x կետով քառակուսին հավասար է ուրեմն c քառակուսի բաժանած 1 հանած c քառակուսի։ C-ն գտնվում է -1-ից 1-ի մեջ, այսինքն ես կարող եմ բաժանել սրա վրա, ու վերջապես ստանում եմ, որ x կետովը t-ից կախված պետք է հավասար լինի սրանից քառակուսի արմատ, ընդ որում կարող է լինել համ դրական, համ բացասական, այսինքն ստացվում է ինչ-որ c, որը կարող է լինել դրական կամ բացասական, բացարձակ արժեք վերցնելու կարիք չունեմ, բաժանած 1 հանած c քառակուսի։ X կետովը ստացվեց հաստատում, ուրեմն իրականում կարելի ցույց տալ, որ ստեղ համարժեքություն է։ Սա տեղի ունի այն եւ միայն այն դեպքում, երբ x կետովը հավասար է սրան։ Ընդ որում, երբ c-ն փոխվում է -1-ից 1, այս ֆունկցիան փոխվում է մինուս հասարմանությունից պլյուս հասարմանություն։ Այսինքն ստեղից ստանում ենք, որ x-ը x-ն հավասար է at գումարած b, որտեղ a-ն եւ b-ն այս պահին ցանկացած իրական թվեր են։ Բայց մենք փնտրում էինք n x-երը, որոնք բավարարում են այս երկու պայմաններին, t0-ում x0, t1-ում x1, ստանում ենք, որ x-ը միակն է, ու այդ affine ֆունկցիա է, որը անցնում է այս երկու կետերով։ Եզրակացություն x-ը x-ն հավասար է x0 գումարած պետք է affine ֆունկցիա, ստացվում է x1 հանած x0 բաժանած t1 հանած
T0 եւ բազմապատկած T հանած T0-ով։ Այսինքն այս ֆունկցիոնալը ունի ընդամենը մեկ էքստրեմալ ու իրականում դժվար չէ այս բանից եզրակացնել, որ այս էքստրեմալը պետք է լինի մինիմում։ Այսինքն երկարության ֆունկցիոնալը ունի ընդամենը մեկ էքստրեմալ ու մեկ մինիմում։ Ու բնականաբար այդ ուղեգիծն է։ Ուրեմն այս Euler-Lagrange հավասարումներ, երբ ունեինք ընդամենը մի ֆունկցիա, այս նույն բանը կարող ենք անել բազմաչափ դեպքում։ Ուրեմն Euler-Lagrange հավասար։ Այո։ Կարող ես երկու հատ հարցնեմ, ինչով առաջացնել է։ Այո։ Մենք ինչ որ էլի վրա ողորկության սահմանափակում ունենք, չէ՞։ Էլի վրա մենք ունենք, որ ինքը պետք է լինի C2 դասից, այո։ Ու այս ստացվում է օրինակում, որ հա, որ արմատի տակ որ արմատ կար ինձ թված բան, ինքը այդքան է ողորկ չի, բայց որ մեկ մարած ինչ որ դրական բան է, դրա համար ողորկ կա։ Այո։ Լավ, ուրեմն այս դեպքում այդ գիարել եմ եկել, ուզում եի հարցնել, որ ենթադրեցինք, որ պետքա y-ը C2 լինի։ Ուզում եի հարցնել, կարող է ինչ որ ձև կարելի է ապացուցել, որ եթե C1-ը ու էքստրեմալ արժեքա, ուրեմն C2-ը։ Մի վարքյան, Ռուբեն, մի հատ այդ արինայինք, հնարավոր է, մի հատ արինայինք, թե ոնց այդ բանը ապացուցեցինք։ Ուրեմն մենք եկանք ստեղ, ուրեմն հիմա մենք ունենք, որ սա հավասար է 0-ի։ Եկեք, շատ ճիշտ հարց է ու իմ կարծիքով ճիշտ ես ասում, մի վարքյան ուրեմն նայենք։ Ուրեմն դիտարկում։ Վերցնում ենք y-ը, որը պատկանում է C1 դասին, այսինքն y-ը, որը պատկանում է y-ին հենց, ու ենթադրում ենք, որ df y-ը հավասար է 0-ի։ Df y-ը 0-ի այդ նշանակում է հետևյալը, որ ցանկացած հաշի համար, որը պատկանում է y'-ին, այսինքն C1 ու ծայրակետերում 0, ունենք հետևյալը, ինտեգրալ T0-ից T1, dl dy dl dA վերցրած y կետ t կետում բազմապատկած հաշտեյով եւ գումարած dl dB վերցրած y կետ t եւ հաշկետով t dt հավասար է 0-ի։ Հիմա ուրեմն այս նշանակում է, որ Իվարկեն, մի հատ մտածեմ ոնց ասեմ։ Ուրեմն, եթե ծանոթ եք ընդհանրացված ֆունկցիաների տեսությանը, այս նշանակում է հետևյալը, որ Euler-Lagrange հավասարումը ճիշտ է ընդհանրացված իմաստով։ Այսինքն, եթե վերցնում եմ, եկեք մի հատ ուրիշ բան գրեմ։ Ուրեմն, ինտեգրալ T0-ից T1 վերցնենք ցանկացած ֆունկցիա ЖT h-կետով t dt։ Ենթադրենք սա հավասար է 0-ի ցանկացած h-ի համար y'-ից։ Ես պնդում եմ, որ այս դեպքում ժ-ն պետք է լինի հաստատուն։ Ժ-ն պետք է լինի հաստատուն։ Այսինքն ժ-ի ածանցյալը 0 է, ուրեմն այս դեպքում մենք ասենք, որ ժ-ի ածանցյալը 0 է ընդհանրացված իմաստով, որովհետև եթե ժ-ն լիներ ածանցելի ֆունկցիա, իր ածանցյալը իրոք 0 կլներ, պարզապես մասերով ինտեգրում ենք, ստանում ենք 0։ Բայց եթե ժ-ն պարզապես անընդհատ ֆունկցիա է, ածանցյալի մասին խոսել չենք կարող, բայց կարող ենք ասել, որ ժ-ի ածանցյալը 0 է ընդհանրացված իմաստով, որովհետև այս ինտեգրալն է հավասար 0 ցանկացած h-ի համար։ Ու հետեւաբար ժ-ն հավասար է հաստատունի։ Հիմա այս դեպքում սա մեր ժ-ն է, բայց ինքը 0 չի, ինքը հավասար է սրան։
Այսինքն, եթե ես գրեմ, որ ինտեգրալ T0-ից T1 ունենք հիմա երկու ֆունկցիա, RT HT գումարած GT H կետով T։ Սա հավասարեզրոյի ցանկացած հաշի համար եշտրիքից։ Եշտրիքը ածանցելի, անընդհատ ածանցելի ֆունկցիաներ են 0-ից այրեկետերում։ Ու ենթադրում եմ, որ R-ը եւ C-ն, R-ը եւ G-ն անընդհատ ֆունկցիաներ են։ Ուրեմն, այս դեպքում դժվար չի ցույց տալ, որ իրականում G-ն կլինի ածանցելի եւ G-ի ածանցալը հավասար կլինի մինուս R-ի։ Այսինքն, իրոք, էքստրեմալի համար պահանջել, որ ինքը C2-ից է, դրա կարիք չկա, ինքը, եթե էքստրեմալ է, ինքը ավտոմատ կլինի C2-ից։ Իրականում կարիք չկա ընդհանրացված ֆունկցիաների տեսություն իմանալ սրա համար։ Ոնց կարող ենք ապահովել։ Օրինակ, այս առաջինը։ Այս առաջինը ապահովելու համար պետք է պարզապես ցանկացած ֆունկցիա, եթե սա ճիշտն էր ցանկացած h կետով ֆունկցիայի համար, ապա g-ն կլներ 0։ Բայց ինքը հիմա h կետովը ցանկացած չի, ինքը ծայրեկետերում 0 դարձող ֆունկցիայի ածանցալ է։ Իրականում այդ լավ վարժություն է։ Փորձեք ապահովել, որ եթե ունենք h ֆունկցիա, ունենք g անընդհատ ֆունկցիա, որը ցանկացած h ֆունկցիայի համար իրականում կարելի է անհամեմատ ավելի փոքր դասի ֆունկցիաներ վերցնել կոմպակտ գրիչով ֆունկցիաներ։ Եթե դա ճիշտ է, սա ճիշտ է ցանկացած, այս հավասարությունը ճիշտ է ցանկացած h-ի համար, որը ունի կոմպակտ գրիչ, T0 T1-ում, ապա g-ն պետք է լինի հաստատուն։ Այդ ապահովությունից հետո կարող եք փորձել սա ապահովել։ Իրականում ստեղ արդեն կարող եք ասել, վերցնենք g-ն փոխարինենք r-ի ինտեգրալ գումարած ինչ-որ մի g շտրիխով, կստանանք էլի այդ նույն բանը։ Կստանանք առաջինը։ Որովհետև դեպքերում ուրեմն շատ ճիշտ դիտարկում էր, որ իրոք էքստրեմալի համար C2 պահանջելու կարիք չկա, բավական է լինի C1, էքստրեմալ հատկությունը ցույց տալիս, որ ինքը իրականում C2-ից է։ Միրարկյան, մի քիչ շատ ոգևորվեցի երևի, որովհետև C1-ից կլինի սա, C1-ից կլինի սա, այսինքն կարող ենք ասել, որ Euler-Lagrange հավասարումը տեղի ունի, բայց սրան արդեն չենք կարող որպես բարդ ֆունկցիա ածանցել, քանի որ y կետովը պարտադիր չի լինի ածանցելի։ Համադրույթը կլինի ածանցելի, անընդհատ ածանցելի, բայց առանձին y-ը կարող է անընդհատ ածանցելի չլինի, որտեղ ոչ մի պատճառ չկա, որ համադրույթի ածանցելիությունից հետևի y կետովի ածանցելիությունը։ Չգիտեմ, հասկանալի է ինչ եմ ասում։ Ասած եմ, որ իրոք, եթե սա տեղի ունի, ապա այս ֆունկցիան, այսքանը, պետք է լինի անընդհատ ածանցելի։ Ու իր ածանցյալը պետք է լինի h-ի գործակիցը մինուս նշանով։ Բայց տեղից ես չեմ տեսնում, իմ կարծիքով սխալ է, որ կհետևի, որ y կետովը ածանցելի, պատճառ չկա դրա համար։ Բայց զարմանալի է, որ բայց զարմանալի է, որ դել դբն ածանցելի կլինի։ Բայց ինչ ասեմ, այդ դիֆերենցիալ հավասարումների թույլ լուծումների հասկացությունն է, ուղղակի սովորական դիֆերենցիալ հավասարումների դեպքում թույլ լուծումները իրականում այդ ուժեղ լուծումներն են շատ հաճախ։ Կան իհարկե այդ ընդհանրացված լուծումներ, բայց եթե անընդհատություն կա ու դիֆերենցիալ հավասարում կա, ապա լուծումը լինում է սովորական լուծում։ Այդ թույլ լուծումների հասկացությունը իմաստունի ավելի շատ օգտակար է մասնակի ածանցալներով դիֆերենցիալ հավասարումների համար։ Շատ լավ, վերջը մի խոսքով։ Մեզ համար կարևորը ոչ թե ամենաընդհանուր դեպքն է մաթեմատիկական տեսակետից, այլ ֆիզիկական կողմն է, այսինքն մեզ համար մեզ ափսոս չի ենթադրել, որ y-ը C2 դասից է։ Շատ լավ, եթե չկան ուրիշ հարցեր, ուրեմն
նույն բանը անենք, փորձենք անել բազմաչափ դեպքում։ Ուրեմն Euler-Lagrange հավասարումների բազմաչափ դեպքում։ Բազմաչափ դեպքում։ Այսինքն ոչ մի նոր մտահղացում չկա, անում ենք լրիվ նույն բանը, պարզապես մեր ֆունկցիան x-ը կլինի ոչ թե սկալար ֆունկցիա, այլ վեկտորական ֆունկցիա։ Այսինքն վերցնում ենք L ֆունկցիա, եկեք էլի գրեմ ABC, որպեսզի երեք իմաստություն չառաջանա, որտեղ a-ն հիմա արդեն բազմաչափ դեպք է, ոչ թե r-ը, այլ rn-ից է, b-ն հետ պետք է լինի a-ում դրված ֆունկցիայի ածանցյալը ըստ էի l-ի կլինի նույն տարածությունից, rn-ից, C-ն էլ կլինի էլի սկալար ֆունկցիա, սկալար փոփոխական, փոխվի ինքը T0 T1 միջակայքում։ Ուրեմն ես ենթադրում եմ, այս բանը կլինի C2 դասի։ C2 դասի։ Վերցնում եմ Y տարածությունը, որը կվերցնեմ մի անգամից ափին տարածություն։ Ուրեմն ես կլինի n x ֆունկցիաները, որոնք անընդհատ ածանցելի են, որոշված են T0 T1 միջակայքի վրա, արժեքներն ընդունում են Rn-ում, ու բավարարում են եզրային պայմանների x-ը T0 կետում հավասար է x0-ի, x-ը T1 կետում հավասար է x1-ի։ Ու նայում ենք L-ին համապատասխանող ֆունկցիոնալը, phin x կետում հավասար է ինտեգրալ T0-ից T1, ես պետք է վերցնեմ L-ը, հաշվեմ i փոխարեն դնում եմ x-ը, եկեք մի անգամ գրեմ, որ պարզ դառնա, ուրեմն ստեղ կա x1 կախված t-ից, xn կախված t-ից, այս եղավ i փոխարեն ինչ գրեցինք, հիմա պետք է v-ի փոխարեն դնեմ x-ի ածանցալները, x1 կետով t, xn կետով t, և վերջապես t-ն, որը դրեցի c-ի փոխարեն dt։ Ուրեմն լրիվ նույն ձևով ապացուցում է, չենք ապացուցի, որտեղ պարզապես նույն բանաձևերին մի քիչ ավելի բարդ տեսքով գրված, թեորեմ։ Ուրեմն էլի երկու մասից։ Phin ածանցելի է ցանկացած x-ը պատկանում է y կետում, և երկրորդը ցանկացած x-ի համար, որը նաև երկու անգամ ածանցելի է T0 T1-ի վրա, լավ, ուրեմն 3 կետ գրենք, որտեղ նախ ածանցալի տեսքը ստանանք, դիֆերենցիալը հաշված h-ի վրա, ուրեմն ցանկացած h-ի համար, որը C1 դասից է T0 T1-ում արժեքները ընդունում է Rn-ում և ծայրակետերում դառնում է 0, ht0-ն հավասար է ht1-ի հավասար է 0-ի, դիֆերենցիալը ունի հետևյալ տեսքը, ինտեգրալ T0-ից T1, պետք է վերցնեմ L-ի իրականում գումար է պետք, պետք է վերցնեմ գումար, J-ն հավասար է 1-ից N, վերցնում եմ DL-ը ածանցում եմ ըստ AJ-ի, վերցնում եմ x կետով t, բնականաբար ստեղ բոլորը ֆունկցիային t-ից, հանած ածանցալը, DL-ը ածանցում եմ ըստ DJ-ի, էլի x կետով t, ուրեմն այս քանը բազմապատկում եմ ht-ով, իրական ոչ թե ht-ով, այլ hj-t-ով, և ինտեգրում եմ dt-ի, ըստ d-ի, և գումարած եզրային անդամները գալիս են այս ստեղ մասերով ինտեգրումից, ստացվում է գումար, J-ն հավասար է 1-ից N, 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1 + 1
G-ն հավասար է մի րոպե, եզրային անդամ չկա։ Հանրում սա։ Եզրային անդամները չկան։ Պարզապես սա, հացանցալ հավասար է սրան։ Ու երրորդ կետը, ուրեմն def-ի x հավասար է 0-ի, այն և միայն այն դեպքում, երբ տեղի ունի Euler Lagrange-ի հավասարումները, որոնք են Euler Lagrange-ի հավասարումները, հենց սրանք են։ Այսպես հիմա իրանք n հատ են։ Ուրեմն d dt, dl dbg, x կետով t, հանած dl dag, x կետով t։ Սա պետք է հավասար լինի 0-ի։ Ու g-ն բնականաբար փոխվում է 1-ից n։ Ուրեմն ես արդյունքը չեմ ապացուցի, որովհետև լրիվ նույն բանն է, ոչ մի նոր մտահղացում չկա, լրիվ նույն բանը գրում եք, ստացվում է ապացույցը բազմաչափ դեպքում։ Ուրեմն մեր կիրառությունների համար մի բան կարևոր, որ եթե մենք այս վերցնենք այս տարածության մեջ RN-ում անենք փոփոխականի փոխարինում, ապա բնականաբար այս L ֆունկցիոնալը կփոխվի։ Բայց էքստրեմալները կմնան նույնը։ Այսինքն, եթե մենք էքստրեմալը հաշվում ենք նոր կոորդինատներով, ոչ մի բան չի փոխվում։ Եկեք ինչ ավելի կոնկրետ դրա մասին խոսենք ու ապացուցենք իրականում, որ դա տեղի ունի։ Այսինքն, այս անգամ երևի չհասցնենք ապացուցել, կանենք հաջորդ անգամ։ Փոփոխականի փոխարինում։ Ուրեմն ելի վերցնենք մեր ֆունկցիան L-ը, որը կախված է, եկեք հիմա x գրեմ, որպեսզի հասկանալի թե ինչ է տեղի ունենում։ Ուրեմն x-ը RN-ից է, x կետովը RN-ից է։ Այսինքն այս բանին սրանք պարզապես փոփոխականներ են։ Հիմա ես վերցնում եմ ինչ որ մի f ֆունկցիա, եւ նայում եմ, ենթադրում որ f-ը դիֆեոմորֆիզմ է։ Դիֆեոմորֆիզմ։ Որովհետեւ հաստատ լինի, ասեմ C3 դասի երևի։ Ես ինչ է պետք, ես պետք է որ L-ի C2-ից ասեմ C3 դասի։ Այսինքն փոխմիարժեք արտապատկերում է, որը ունի 3 ածանցյալ իր հակադարձի հետ միասին։ Հիմա ես ուզում եմ անել փոփոխականի փոխարինում։ X-ը հավասար է, գրում եմ նոր կոորդինատներով FY։ Այսինքն ես այս բանի մեջ ուզում եմ x-ի փոխարեն օգտագործեմ y կոորդինատները, բայց x-ի եւ x կետովի ձևափոխությունը նույնը չի, որովհետեւ x-ը կետ է, ինքը պարզապես գնա ինչ-որ մի y կետի վրա, բայց x կետովը այդ x-ի արագությունն է։ Ճիշտ է, այս բանին ինքը անկախ փոփոխական է, բայց մեր կիրառություններում x կետովը լինելու է այս x կետի շարժման արագությունը։ Այսինքն ես այս բանի մեջ, եթե ես ուզում եմ սահմանել նոր ֆունկցիան, եկեք անունը դնենք L ալիքով։ Ինքը պետք է կախված լինի y-ից, y կետովից եւ t-ից։ Այս նոր ֆունկցիան ստանալու համար ես պետք է վերցնեմ L-ի մեջ տեղադրեմ x-ի փոխարեն fy, բայց x կետովի փոխարեն պետք է տեղադրեմ ոչ թե fy կետով, այլ պետք է դնեմ
այ ինչ կստացվեր, այն ինչ կստացվեր, այ s ըստ t-ի ածանցելիս։ Այսինքն, եթե ստեղ x-ի փոխարեն ես դնեի xt, ու ասեի, որ դա գնացել է y-t կորի վրա, այսինքն xt-ին համապատասխանում է y-t կորը, ապա սրա ածանցալը x կետով t-ն հավասար կլներ f-ի դիֆերենցիալը, այսինքն Յակոբի մատրիցը, դիֆերենցիալ ստեղ հիմա արդեն բազմաչափ դեպք է, բայց ուզում եմ հասկանալ է ինչ նկատի ունեն, կարող գրել պարզապես Յակոբի մատրից, անգամ y կետով t։ Այն նայելով սրան, մենք հասկանում ենք, որ ստեղ x կետովը ես պետք է փոխարինեմ df y կիրառած y կետով։ Հիմա ստեղ էլի սրանք դարձան պարզապես փոփոխականներ, y-ը կփոխվի r-ում, այս y-ն էլ կփոխվի r-ում, սա էլ y կետովն է, որը նույնպես փոխվում է r-ում։ Այսինքն ես սահմանում եմ այս նոր նոր սրան Լագրանժյանը L ալիքովը, ինչ է տեղի ունենում Y տարածության հետ, ուրեմն մեր Y տարածությունը նույնն էր ինչ որ ստեղ։ Այս Y տարածություններ։ Հիմա այս Y-ի փոխարեն առաջանում է Y ալիքովը։ Y ալիքովը դրանք կլինեն N Y ֆունկցիաները T0 T1 միջակայքի վրա որոշված, արժեքները L-ի R-ում, հենց որ Y T0-ն հավասար լինի Y0-ի և Y-ը T1 կետում հավասար լինի Y1-ի։ Ովքեր էին այս Y0, Y1-ը, դրանք X-ի, X0-ի և X1-ի պատկերներն էին։ Այսինքն X0-ն հավասար է FY0, X1-ը հավասար է FY1։ Ես ենթադրում եմ, որ F-ը դիֆեոմորֆիզմ է, հետևաբար գոյություն են միակ Y0, Y1-ը, որը սրան բավարարում են։ Դե, հիմա արդեն ամեն ինչ ունենք, կարող ենք սահմանել համապատասխան ֆունկցիոնալը, phi ալիքով, որը կախված է y-ից, կլինի phi ալիքով, որը կախված է y-ից, կլինի ինտեգրալ t0-ից t1, հիմա ես վերցնում ես y L ալիքովը, L ալիքով y-t, y կետով t, և մի հատ էլ t dt։ Y-ը բնականաբար պատկանում է Y ալիքովին։ Ու թեորեմը ասում է հետևյալը, թեորեմ, ուրեմն Y-ը, որը պատկանում է Y ալիքով տարածությանը, բայց նաև երկու անգամ ածանցելի է, phi ալիքովի էքստրեմալ է, այն և միայն այն դեպքում, երբ համապատասխան x կորը, x-ը, որը սահմանում է սենց, fy, բնականաբար ինքը կլինի նախ y-ի տար, որովհետև ես հենց այն ձևով սահմանեցի y ալիքովը։ Y ալիքովը n է, ինչ ստացվում է y-ից f-ի հակադարձի ազդեցության տակ։ Հիմա ես սահմանում եմ x-ը, որը հավասար է fy-ի, ինքը կլինի y-ի հետ տար, ու քանի որ f-ի մասին ենթադրում եմ, որ ինքը C3 դասի է, x-ն էլ կլինի C2 դասի, քանի որ y-ն էլ էր C2 դասից, ուրեմն y-ը phi ալիքով էքստրեմալ է, այն և միայն այն դեպքում, երբ x-ը phi էքստրեմալ է։ Իմ կարծիքով կարող ենք այսօր անենք այս թեմա մեր սարից դուրս գա, ուրեմն ապացույց, բայց կանենք միջավանի դեպքում, որտեղ բազմաչափ դեպքում լրիվ նույնն է, ուղղակի բանաձևն է մի քիչ ավելի բարդ։ Մենք նայում ենք n հավասար է 1 դեպքա։ Ուրեմն n հավասար է 1 դեպքում, եկեք մի հատ L ալիքով նորից գրենք,
L ալիքովը, որը կախված է y-ից, y կետովից և t-ից, ինքը հավասար կլինի L, սա էր L ալիքովը, ստեղ դնում եմ FY, ես մյուս տեղը պետք է դնեմ դիֆերենցիալը կիրառած y կետովի վրա, բայց դիֆերենցիալը միջապանի դեպքում հաշվել է հեշտ է, պարզապես հացանցալն է, f'y անգամ y կետով և t։ Մենք գրենք L Լագրանժի հավասարումը y կոորդինատներում, որտեղ գիտեմ, որ y-ը էքստրեմալ է, այն և միայն դեպքում, երբ ինքը բավարարում է L Լագրանժի հավասարմանը։ Մենք գրենք L Լագրանժը y կոորդինատներում, ուրեմն կստացվի հացանցալը t-ի, dl ալիքով dy կետ և հանած dl ալիքով dy։ Սա հավասար է 0-ի։ Հաշվենք, հեշտով պետք է հաշվենք։ Ուրեմն dl ալիքով dy կետով։ Ես ինչի հավասար։ Ուրեմն այս պահին y-ը պարզապես փոփոխական է, ինքը էքստրեմալը չի, ինքը փոփոխական է։ Y-ը և y կետովը։ Dl ալիքով dy կետովը, սա պետք է հացանցեմ։ Ուրեմն ստացվում է dl-ը պետք է հացանցեմ ըստ x կետովի և հետո սա պետք է հացանցեմ ըստ y կետովի, այսինքն ստացվի dl dx կետով, որը պետք է վերցնեմ fy f'y y կետով t կետում և բազմապատկեմ հացանցալով ըստ y կետովի կստացվի f'y։ dl ալիքովը ըստ y-ի, մի քիչ ավելի բարդ է, պետք է նախ հացանցեմ ըստ x-ի, այսինքն ստացվի dl dx, արգումենտներ արդեն չեմ գրում, միշտ այս երեքն ենք վերցնում։ Ուրեմն dl dx ու սրա հացանցալ ըստ y-ի, այսինքն ստացվում է f'y։ Գումարած, y-ը մասնակցում է նաև ստեղ, ուրեմն կստացվի dl dx կետով ու պետք է սա հացանցեմ ըստ y-ի, կստացվի f-ի երկրորդ հացանցալ։ Կստացվի անգամ f 2'y y կետով։ Հիմա այս ամեն ինչը տեղադրենք սրա մեջ։ Տարբերությունը ո՞րն է, բազմաչափ դեպքում ստեղ շատ հացանցալներ կլինեն, ընդ որում ըստ G-ի հացանցալները առանձին չեն գա, քանի որ ստեղ այս կլինի Յակոբի մատրիցը կիրառած y կետով վեկտորի վրա։ Այսինքն պարզապես պետք է համբերություն ունենալ, ամեն ինչ նորմալ գրել կստացվի, տարբերություն իրոք չկա։ Հիմա գրենք այս հավասարումը, ուրեմն dt dl ալիքով dy կետով հանած dl dy-ը հավասար է, ուրեմն պետք է հացանցեմ այս արտահայտությունը, այսինքն կստացվի dl dx կետով, որը հաշվել եմ ես fy f'y y կետով t և մի հատ էլ f', սա դրված է y-ը, որը իրականում նշեմ, որ ֆունկցիայի t-ից, այսինքն ստեղ արդեն հիմա ստեղ բոլորը ֆունկցիային t-ից։ Ուրեմն այս առաջի անդամն էր և հանած երկրորդ անդամը։ Ուրեմն d ալիքով dy կստացվի dl dx f'y և հանած dl dx կետով f 2'y y կետով։ Ուրեմն բոլորը ֆունկցիա են t-ից։ Հիմա շարունակում ենք, ուրեմն ստեղ այս հացանցալը կարող է սրա գլխին գալ, կարող է սրա գլխին գալ։
Մատանցում ենք առաջինը, ստացվի D, DT, DL, DX կետով, հիմա այս FY-ի անունը մենք FY-ն ու X-ը նույն բանն էին, ճիշտ է, FY-ի անունը մենք դրել ենք X, այստեղ ստացվի X կախված T-ից, այստեղ ինչ որ գրված է, հետ իրականում X-ի ածանցալն է S T-ի, այս մենք հաշվեցինք, ստեղ, այսինքն DL, DX կետով ես պետք է հաշվեմ X կետով T կետում, ու մի հատ էլ T, բազմապատկած F շտրիխը, դե կարող եմ գրել Y, կարող եմ, չէ, F շտրիխը Y T կետում, ստեղ բան չեմ կարող փոխել, գումարած, հիմա այս ածանցալը կարող է S մյուսի վրա ազդի, կլինի DL, DX կետով, մնացածը չեմ գրում, միշտ նույն արգումենտներն են, երբ ածանցում ենք F շտրիխը, ստացվում է F 2 շտրիխ YT և բազմապատկած Y կետով T։ Մյուսները չենք փոխում, թողնում ենք նույնը, ստացվում է հանած DL, DX, ես գրում եմ այս առաջի անդամը, ընդ որում վերցնում ենք ելի այդ նույն կետերում, եկեք մի անգամ էլ գրեմ, ուրեմն կստացվի XT, X կետով T, T, ու բազմապատկած F շտրիխը YT կետում, և գումարած, հանած, DL, DX կետով, F 2 շտրիխ YT անգամ Y կետով T։ Եկեք մի հատ էլ գծեմ, որ սա S անդամն եմ գրել, սա էլ, սա էր։ Մնայ մենք ինչ էլ նոմ, ես տեսնում եմ, որ այս երկու անդամները լրմնային են, այս տարբեր նշաններով։ Շնակում այս երկուսը կրճատվում են, սա սրա հետ գնաց, ինչ մնաց, ստեղ տեսնում որ կա F շտրիխը, ստացվում է F շտրիխ YT և N ինչ որ մեզ հետաքրքրում էր, DL, DX կետով, հանած DL, DX։ Այսինքն այս արտահայտությունը հավասար է սրան։ Բայց F-ը դիֆեոմորֆիզմ է, ածանցալը երբեք 0 չի դառնում։ Հետևաբար սա կլինի 0, այն և միայն այն դեպքում, երբ սա է 0։ Հենց էդ էլ մենք ուզում ենք ապահովել, որ L-ը Լագրանժի հավասարումը տեղի ունի Y կոորդինատներում, այն և միայն այն դեպքում, երբ ինքը տեղի ունի X կոորդինատներում։ Բազմաչափ դեպքում մի քիչ ավելի բարդ է, ստեղ իրականում կառաջանա ոչ թե F շտրիխ, այլ կառաջանա F-ի Յակոբյան կիրառած ինչ-որ մի հատ մատրիցի վրա, կիրառած ինչ-որ մի վեկտորի վրա, L-ը Լագրանժ բազմաչափ է, այսինքն կա N, բայց շատ հեշտությամբ, ուղղակի հետևելով այս նույն հաշվարկների բազմաչափ դեպքում, կստանանք, որ L-ը Լագրանժի հավասարումը փոխվում է, բայց էքստրեմալները մնում են նույնը, այսինքն մեկի էքստրեմալը վերցնենք, կիրառենք մեր դիֆեոմորֆիզմը, կստանանք մյուսի էքստրեմալը։ Շատ լավ, սրանով ապացույցն ավարտվում է։ Արդյոք կան հարցեր։ Դե ինչ, եթե հարցեր չկան, ապա այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, տեսություն բոլորին։